Հայաստանի հարաբերության վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկ անգամ եւս միջազգային հարցանը ներկայացրել է Թուրքիայի կողմից ղեկավարվող ադրբեջանական ուժերի իրական նպատակը այն Արցախում հայերի этնիկ զտումն է։ Փաշինյանն այս մասին գրառում է կատարել Twitter-ի իր միկրոբլոգում. Թուրքիայի կողմից ղեկավարվող ադրբեջանական ուժերը ահաբեկիչների հետ միասին շարունակում են ինտենսիվ ռազմական գործողությունները առաջնագծի տարբեր ուղություններով, այդ թվում Արցախի խաղբնակավայրերի ուղությամբ։ Նրանց նպատակն Արցախում հայերի этնիկ զտումն է գր Արցախի հանրապետության նախագահ Արայք Հարությունյանն արցախի Շուշի քաղաքից հանդես է եկել տեսաուղերով, որում արցախի նախագահը շեշտել է, որ առաջիկա օրերին պետք է բեկում մցնել ճակատում։ Արայք Հարությունյանն ընդգծել է, որ հավատում է հայ ժողովրդի հաղթանակին ու կոչ արել միավորվել կռվելու պատժել ճշնամուն։ Նա նաև շեշտել է, որ ճշնամին գտնվում է Շուշիից ընդհանրապես մի քանի կիլոմետր հեռավորության վրա առավելագույն 5։ Հաղթանակը մերն է լինելու համոզված եgek, ես հավատում եմ մեր հաղթանակին, նշել է Հարությունյանը։ Ռուսաստանի Դաշնությունը խորապես մտահոգված է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ռազմական բախումներում merzavor arevelkits bervo otonomertyvartskaneri aveli u aveli mashtabayin nergravmam։ Այս մասին ճեպազրույցում ասել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացիչ Մարիա Զախարովան։ Վերջինս հավելել է, որ ցավոք հաջողություն չունեցածավ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում կրակի դադարեցման հաստնելու միջազգային հարցան հերթական փորձը։ Ֆրանսիայի ազգային ախաձեռնության հոկտեմբերի 30-ին կկայանա Ֆրանսիայի ազգային պաշտպանության խորհրդի արտաերտնիստա հոկտեմբերի 29-ին տեղի ունեցած միշարք հարձակումների ֆոնին։ Այդ մասին հայտարել է Ֆրանսիայի վարչապետ Ժան Կաստեքսը ելույթ ունենալով ազգային ժողովում։ Հարապետության տարածքում դաժան հարձակումների կապակցությամբ նախագահ Վագնարովցյան ազգային պաշտպանության խորհուրդը գումարում հայտարել է նա։ Կառավարության ղեկավարը հավելել է, որ ներկայ իրավիճակում իշխանությունները կújեղացնեն ան հարցակվել է ծխականների վրանից այի կենտրոնի Նոթերդամ եկեղեցու։ Վերջին տվյալներով գրոհի հետևանքով զոհվել է 3 մարդ հարցակվողը ձերփակալված է։ Թուրքիան անկողմնակալ դերակատարչի լեռնային Ղարաբաղի հակամարտության համաձայնի արձակացրել է հայստանի արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը պատասխանելով այն հարցին թե կհամաձայնի արդյոք Հայաստանը Թուրքիայի մասնակցությանը լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցություններին նախարի խոսքով որևէ մեկը ներառյալ Թուրքիան չի կարող ասել որ այդ երկիրը գործել է որպես անկողմնակալ կամ չեզոք դերակատար լեռնային Ղարաբաղի հակամարտության համաձայնի Ադրբեջանի զինված ուժերը գնդակոծել են Իրանի սահմանին գտնվող Ռուսաստանի սահմանային պահակակետն այս մասին հայտնում է Վարգոնզո Telegram ալիքը Ինչպես հայտնի է դարձել Վարգոնզո նախագծին միջադեպը տեղի ունեցել նախորդին սահմանային պահակակետի տարածքում չորսական է պայթել Զորի մասին դեռ տվյալներ չկան նշվում է հաղորդագրության մեջ